Ծոմ պահում են այն օրերին, երբ պատրաստվում են հաղորդություն ստանալ Սուրբ Պատարագի ժամանակ։ Ավագ շաբաթվա ընթացքում Սուրբ Պատարագ մատուցվում է Ավագ հինգշաբթի օրը առավոտյան, շաբաթ օրը երեկոյան, ճրագալույցի պատարագ և կիրակի օրը Հարության տոնին առավոտյան։ Եթե այդ օրերին հաղորդություն ես ստանալու, ապա պարտադիր է առավոտից սկսած ծոմ պահել, ոչինչ չուտել և չխմել։ Իսկ եթե հաղորդություն չես ստանալու, ծոմ պահելը պարտադիր չէ։ Իրականում ծոմն ու պահքը նույն բովանդակությունն ունեն, կարևորը խորհուրդը զգալն է։ Իսկ եթե ամեն դեպքում ցանկանում ես ավագ շաբաթվա ընթացքում գոնե մեկ օր ծոմ պահել, ապա կարող ես ծոմ պահել ավագ ուրբաթ օրը՝ Քրիստոսի չարչարանքների ու խաչելության օրը։ Ծոմը պահիր ոչ միայն մարմնով, այլև սրտով։ Ամեն բան արա աղոթքով, սիրով և